վարվելակերպը այդպիսին է եղել, դա մեկ։ Երկրորդ հերթին այդ մյուսը որն էր, ինչ ասեցի։ Ժողովուրդը կների ընդդիմությանը, որտեղ Ժողովուրդը միանշանակ չի ներելու ընդդիմությանը, նամանավանդ գյումրեցիները, ով ուզում ես եղի, ինչքան հարգանք ունենաս քաղաքի մեջ, ով քեզանից ինչ ուզում ես արած եղի, եթե հանկարծ այս պահին ժողովրդի ձայները, ժողովրդի հույսը խաբեցիր, ինչ որ մի այլ տեսակետով ուզեցար ֆռցնել, սպես բաներ, բան, միանշանակ չի լինի։ Ժողովուրդը կոնկրետնի, այդպես ասեմ, կոնկրետնի լավ բառ է, քո գնահատականը տալու է։ Հասկանալի է։ Всё։ Պարոն Ղուկասյան, հարցնեմ, Անի Աբաղյան, ABC Media։ Գիտեմ քեզ։ Եթե Մարտուն Գրիգորյանը կոալիցիա չկազմի, բայց 2-3 քվեով օգնի, որ դառնա քաղաքապետ։ Մտավախություն չունեք, որ հետագայում կառավարման ճգնաժամ կառաջանա։ Եվ օրինակ ոչ բոլոր հարցերը, ինչպես դուք եք լուծումները պատկերացնում, այդպես կընթանան։ Ես եթե հանկարծ մենք ուրեմն ապահովեցինք մեր 17 ավականու ձայները, ես չգիտեմ, թե հետագայում ոնց կարող է ինչ որ մի պրոբլեմ մենք ունենանք, մենք այդքան էլ կորած մարդ չենք։ Հետո գիտեք ինչ կա, յուրաքանչյուր ավականի, եթե մտածի, որ ասենք հույսը դնի այսօրվա իշխանության վրա, այս իշխանության կյանքը շատ կարճ է։ Հետո այս քաղաքում ապրելու է։ Հետո կա ընդհանուր առմամբ, գիտես ինչ, ճիշտ ու սխալ ապրելակերպի, ուրեմն գնահատական։ Եվ գյումրեցիները շատ շուտ կտան իրեն, որ մարդը չի կարող ընդཐུպ փողոցում քայլի կամ ինչ որ մի բան անի, անպայման որտեղից անցնի, իր ուրեմն պիտակը ճակատին կասեն եւ այդ մարդը ոնց կարող ապրի, ասենք այդպիսի մարդ հիմա շատ քչերն են, որ ասենք այդպես կուզենան ապրել։ Բայց Մարտուն Գրիգորյանի հետ կապված ես հորը ճանաչում եմ, հոր եղբայրներին ճանաչում եմ, չեմ հավատա, որ ինքը հանկարծ սխալ բան անի, ես գիտեմ, որ իրանք ճիշտ իրենց խոսքը կասեն, ես հույսով եմ դրան, ես հավատում եմ դրան։ Պարոն Ղուկասյան, իսկ եթե քաղաքապետի պաշտոնը զբաղեցնեք, համագործակցությունը կառավարության հետ ինչպես եք պատկերացնում, ամեն դեպքում սուբվենցիան, ծրագրերի հարց կա եւ այլն եւ այլն։ Ուրեմն քաղաքի հետ կապված եւ կառավարության հետ կապված յուրաքանչյուր նմանատիպ խնդիրներ համագործակցության, բարի դրացիական հարաբերությունները պահելով, ճիշտ ես ճիշտ կպահեմ ինձ։ Քաղաքական առումով միանշանակ իրանց հետ չեմ, բայց վարչապետը գալիս է Գյումրի, ինձ ասում են, ուրեմն արարողակարգից զանգում են, դիմավորեք պարոն Ղուկասյան, իրանք գիտեն։ Ես ընդհանրապես ոչ մեկին սենց բան չեմ արել, իմ հորս է չեմ անում, հասկացա՞ր։ Բայց սուբորդինացիան պահելու համար, ուրեմն ինձ կպահեմ ճիշտ։ Եթե հանկարծ մի հատ սխալ վերաբերմունք տեսա այդ հարաբերությունների մեջ, ինքն էլ որպես քաղաքի քաղաքապետ, միանշանակ երկրորդ անգամ չեմ գնալու, ձեռս չեմ բարձրացնելու, չեմ բարևելու, երեսներն էլ չեմ նայելու, բայց չափը ես միշտ պահել եմ, սուբորդինացիան պահում եմ, եթե իրենց էլ չհարգեմ, ատոռը կհարգեմ։ Հասկանալի է, դա Հայաստանի Հանրապետության վարչապետի ատոռն է։ Իրեն իր քաղաքականության միանշանակ չեմ ընդունում, ինչ որ արվել է չեմ ընդունում, բայց քաղաքի հետ կապված, եթե որևիցե մի խնդիր լինի, միանշանակ, ուրեմն իմ քաղաքի խնդիրները խնդրեմ փակելու տնեմ բան, դա հաջողություն ստացնում։ Քաղաքի հասանելիքները կբարձրաձայնեմ, եթե չտան, մեծ աղմուկ կհանեմ, կհասնենք մինչև ես չգիտեմ ուր։ Անպայման տեր եմ լինելու քաղաքի եկած գումարներին եւ քաղաքի հասանելիքին։ Եթե զգամ, որ չեն անելու, միանշանակ աղմուկ եմ բարձրացնելու, պայքարելու եմ, ամեն ինչ անելու եմ։ Պարոն Ղուկասյան, ի դեպ Նիկոլ Փաշինյանի ազդեցությունը դիմավորելը դա էլ է արարողակարգի մաս, որ այսօր շատ քաղաքապետեր Գիտեք, մի բան ասեմ ձեզ, մի բան ասեմ ձեզ, բերեք այդ հարցերը շատ մի խառնեք իրար, սպասեք հələ ապրենք, կտեսնենք, թե ով ինչ ձևի կպահի, ով էսպես գլուխը կախած կընդունի, ով պարզ ճակատ կնայի երեսին, ով մի բան է խրատ կտա, սենց բաներ մի կարեք, երիտասարդ եք, երկրի հետ կապված դուրս եք գալու, սենց բաներ, դաստիարակչական, ապաշխարական խոսքեր կասի, հավատքից կսովորացնի, որ ապաշխարեն, հավանական է ես այդպես կլինեմ բոլորի նկատմամբ։ Պարոն Ղուկասյան, ի դեպ Նիկոլ Փաշինյանի ազդեցությունը Գյումրիում, Սարիկ Մինասյանի 34% ձայն տանելու հետ կապված դուք որքանով եք գնահատում Նիկոլ Փաշինյանի ազդեցությունը, թե այդուհանդերձ Սարիկ Մինասյանն է կարողացել ԿՊ-ին ռեյտինգ ապահովել։ Ներողություն, քանի որ քաղաքում նաև զարմացած են և խոսում են, որ այդքան ձայն է կարողացել Սարիկ Մինասյանը տանել ձեր թաղամասից։ Այդ ինչքան է տարել, որ մեր թաղամասից։ Համենայն դեպս ապշած ենք, Մեր թաղամասից այդքան շատ ձայներ չի տարել։ Մեր թաղամասից, մեր վստահված անձինք, մեր ուրեմն այնտեղի ներկա գտնվող մարդիկ տեսել են երևանյան լեզվով խոսացողներ, Ախրքյալակի կողմից լեզվով խոսացողներ, հասկանալի է, եւ դա միայն մեր թաղը չէ, դիմացի հատվածներն էլ են ընդգրկված եղել մեր թաղում։ Մոտավորապես ես տարել եմ այդտեղ 600 մի տեղամասում, տարել եմ 600 ձայն, իրենք 110, չգիտեմ ինչքան։ Ուրեմն այդ ամեն ինչը պդցնելով, անելով, դնելով, եւ գիտեմ, որ դա Սարիկը, բանը, Սարիկի ձայները չի, իհարկե իրենց միջի խոսակցությունից էլ եմ տեղյակ, որ ասել են, էս արել ենք մենք, բա դուք ձեր ամբողջ ՔՊ-ով էս քաղաքում ինչ եք արել, 5-ից թե 500-ից թե 1000 ձայն եք հավաքել, եթե մեր ամբողջ էս մոտեցումը չլիներ, դուք ինչ ձևով էիք ուրեմն պաշտպանելու ՔՊ-ի թեկնածությունը եւ իրենց միջի խոսակցությունները, իրենց միջի կոնֆլիկտները, բաները, այնպես որ մենք այնտեղ էլ մարդիկ ունենք, մենք հանգիստ տեղի Գյումրիում պատերը ինձ տեղյակ են պահում, թե ինչ են խոսում, հիշի, ասեք։ Դուք ասում էիք, որ նախագահ Քոչարյանն է քարգում, առաջինը Քոչարյանից դուք արձագանք ունեք կամ շնորհավորանքի տեսքով կամ գուցե SMS-ի տեսքով, երկրորդը, դուք ձեր ամենաառաջին տեսանյութը, որ հրապարակեցիք քարոզարշավի առաջին օրը, հիշում եք, մի շատ զբոսաշունչ ելույթ էր հրապարակից թրքահպատակներին այստեղից վտարելու մասին։ Առաջին հերթին ովքեր էին այդ թրքահպատակները եւ այդ թրքահպատակներին վտարելը ձեր ընտրվելու դեպքում ոնց եք տեխնիկապես պատկերացնում։ Մի հատ մեզ լուսավորեք։ Ուրեմն Քոչարյանը Ռոբերտը ինձ չի շնորհավորել, SMS չի ուղարկել, մենք իր հետ չենք խոսել, միգուցե կարող է վաղը խոսենք կամ ընդհանրապես չլինի նա, բայց հիմա ինչ որ ասեցիք, ես պատասխանում եմ։ Ինչ մնում է թրքահպատակ բառը ոչ միայն ես եմ ասում, Հայաստանի Հանրապետության հավանական է 60-ից 70%-ն է ասում, ես այդ 60-ից ու 70%-ի մեջ եմ եւ միանշանակ աշխատելու եմ դրա վերաբերյալ, որ թուրքերին չբերեն այստեղ, սահմանները չբացեն, թուրքերը չկան այստեղ հռռոցով սեփականությունները շատանա, աշխատելու եմ դրա դիմաց միանշանակ։ Մնացածն էլ չեմ ուզում։ Ուրեմն ներքի թրքահպատակները, ներքին հայ թուրքերին անպայման շապիկները պատռելու ենք, պետք է անպայման ցույց տանք, թե ովքեր են նմանատիպ մարդիկ եւ ինչ կառույցներ են ղեկավարում, հասկանալի է, միանշանակ աշխատելու ենք ՔՊ-ի դեմ։ Դուք ճանաչում, այսինքն դուք միանգամից Միանշանակ աշխատելու ենք, որ էլ երկար չխոսես, ես զգում եմ քո ուր ես տանում ինձ, միանշանակ դեմ եմ աշխատելու ՔՊ-ին։ Եղավ։ Դուք նաև հայ-թուրքական սահմանի բացմանը։ Այո, ես դեմ եմ այսօր հայ-թուրքական սահմանի բացմանը, որովհետև այսօր Թուրքիայում վարկերը 2-ից 4% է, Հայաստանում 18-ից 25%։ Այստեղի գործարարը, ուրեմն այդ սկզբունքով է օգտվում, Թուրքիայինը 2-ից 4%։ Ընդտուպ թուրքերը նմանատիպ դրսի, եթե արտահանողներ կան, օրինակ ես գիտեի կառույցներ, մարդկանց, որոնք իրենց երկրի ղեկավարությունն ասել է, այն ժամանակ, որը Ռուսաստանին այդպես սանկցիաների տակ գցեցին, ասեցին կատի վերամշակման գործարանին կանչել են աշխատակիցներին, նմանատիպ մարդկանց, ովքեր որ զբաղվում են, ասել են ձեզ ինչքան գումար է պետք, ասել են խոսքի X գումար, ինչ տոկոսներով, բա 2-ից 4%, ասել են ձեզ տալիս ենք հավանական է 0%-ներով, ասել ես X գումար, առ քեզ 2X, 3X, էս կանն էլ հետ չես վերադարձնի, միայն արտադրանք արա ուղարկենք Ռուսաստան ու իր պետությունն էլ ուրեմն շուկան ապահովել է։ Հիմա Հայաստանում այդպիսի մոտեցում որ գործարարը ունի, որ գործարարը այդպիսի մոտեցում ունի։ Դրա համար, եթե սահմանը բացվեց, ուրեմն այստեղի աշխատատեղերը, այդ փոքր գործարաններն է, բոլորը փակվելու է։ Դա էլ եւս թուրքական քաղաքականություն է։ Պարոն Ղուկասյան, չեք կարծում, որ եթե Թուրքիան գիտենա, որ հենց այդ մեխանիզմով, հա, Հայաստանին կարելի է, այդպես ասած, վնաս հասցնել, ժամ առաջ կբացեր սահմանը։ Ուրեմն դա այդպես հեշտ ու հանգիստ չէ սահմանը բացելը, դա շատ գեղեցիկ մտածելակերպով, պետական, ուրեմն ինստիտուտները համոզեցնելով այստեղի ղեկավարությանը սահմանը բացելու հետ կապված, դա ես հանգիստ զգում եմ, որ դա իրանք կանեն, անպայման կանեն։ Եվ դրա համար ես միանշանակ դրան դեմ եմ։ Եթե այդ պայմանները, ինչ որ հիմա Թուրքիայում են անում, Հայաստանում լիներ, մեր հայերը ավելի խելացի են ու բանիմաց են ու գործունյա են։ Եթե պետությունը նմանատիպ մոտեցում ցուցաբերի մեր գործարարներին, մեր գործարարները հավանական է ամբողջ աշխարհով մեկ ավելի հզոր կլինեն, քան թե որևիցե մի երկրի, որովհետև մենք այդպիսի պոտենցիալ ու խելք ունենք։ Պարոն Ղուկասյան, իսկ վերահաշվարկի հետ կապված թեկուզ առանձին ընտրատեղամասերի մասով դիմելու է ձեր ուժը վերահաշվարկի առաջարկով, թե ոչ։ Ոչ, վերահաշվարկի հետ կապված մենք չենք դիմելու, մենք ամբողջությամբ տեղում արձանագրված այդ փաստաթղթերն ունենք, մեր վստահված անձինք բերել են, ուրեմն մեր մոտ կա 82 տեղամասերի բոլոր վստահված անձանց ներկայացրած այդ փաստերը, ստորագրած, կնիքած մեզ մոտ ունենք, այսինքն մենք չենք տեսել, որ ինչ որ որևիցե միտեղ իրանք ուրիշ ձևով են ներկայացրել, որ մենք վերահաշվարկի խնդիր առաջանա եւ մենք դիմենք դատարան։ Ոչ, չենք դիմել։ Երեկ հայտարարել եք, որ 3000-ից ավելի ձայն է կեղծվել։ Ես ոչ միայն 3000-ից ավելի, այլ շատ ձայներ, որոնք բերեք գրանցել են, բան, այդպիսի մինչև ընտրությունները կար այդ ամեն խոսակցությունը։ Եվ ասեմ, որ դա շատ լուրջ ձևով, լուրջ մեխանիզմ է, շատ գեղեցիկ ձևով իրականացնում են, եւ այդտեղ էլ իրոք փաստեր կան, բաներ կան, որ ասենք մեզի մտահոգելու տեղիք է տալիս, եւ դա այդպես է։ Պարոն Ղուկասյան, Ինչերը։ Լույսերի, հոսանքազրկումների ժամանակ լցոնումներ արել են։ Ճիշտ ասած, այսօր առավոտ նոր լույսը բացվել է, հələ մեր մարդկանց չենք տեսել, ընդհուպ որտեղ են նմանատիպ դեպք տեղի ունեցել, հələ վստահված անձանց էլ չեմ տեսել։ Դուք ինձ չեք թողնում, որ ես մենք կարողանանք աշխատել, այդքան բան, թողեք աշխատենք, վերջում կասենք։ Դուք նորից դատարկելու եք քաղաքապետարանը ՔՊԱ-մերձ պաշտոնյաներից, ինչպես որ դա արվեց Սամվել Բալասանյանի, այսպես ասենք, նրա ընտանիքին այստեղից հեռացնելուց հետո, եթե նկատել եք, հենց մեկ օրում մի շարք մարդիկ պաշտոնազրկվեցին եւ ազատման դիմումներ գրեցին։ Դուք էլ եք այդպես դաժանորեն վարվելու ՔՊ-ին ծառայած այս Ընդհանրապես ես դաժան մարդ չեմ։ Ես դաժան թշնամիների նկատմամբ եմ։ Ուրեմն ես շատ խղճով մարդ եմ։ Եվ բանիմաց մասնագետները ինձ համար իմ գլխի վրա տեղ ունեն։ Ես այնպիսիներից մեկն եմ եղել, երբ որ եկել եմ 99 թվականին, զբաղեցրել եմ քաղաքապետի պաշտոնը, գնացել են, դռները ծեծել են մասնագետներին, ասել են՝ եկեք, մենք ձեզ հրավիրում ենք, եկեք աշխատանքի։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում նմանատիպ ձևով, եթե գիտեք, որ մեկի դուռը ծեծում, ասում են, որպես լավ մասնագետ եկեք աշխատեք, ես չգիտեմ, այդպիսի տեղ կա, ինչ որ մի կառույց կա, եթե կա, շատ լավ է, բայց եթե չկա, ուրեմն կուզենայի, որ այդպես լիներ։ Իսկ եթե նորմալ մասնագետներ են, նորմալ աշխատողներ են, նմանատիպ մարդկանց ազատելը բառից բուն իմաստով շատ վատ բան է դա։ Անպայման այդ սկզբունքը կիրառելու եմ, ասեք։ Երեկ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները, ոչ սթափ պատգամավորներից գոնե մեկը ոչ սթափ վիճակում ՔՊ շտաբի մոտ վիրավորել էր լրագրողներին, այնուհետև մի քանի սցենար այսպես բեմականացում ներկայացրեց։ Պարոն Ղուկասյան, օրինակ, որ դուք լինեք քաղաքապետ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, պատգամավորները իրենց կարող են այդպես դրսևորել Գյումրիում։ Եվ Էմմա Պանյանն էր անդրադարձել, կոչ էր արել, որպեսզի ձեզ չընտրեն, քանի որ ասել էր, եթե 8 ուժերին ձայն եք տալիս, ընդդիմադիր, նշանակում է Վարդան Ղուկասյանին եք ընտրում։ Էմմա Պալյանն ով է։ Դուք հավատացեք, որ թե, ուրեմն նայեք, ես օբյեկտ, դե մի հատ լսեք ասեմ։ Ուրեմն այդ աղջիկը ընդհանրապես ոչ պատմություն ունեցող, այս քաղաքում դրան ով է ճանաչում։ Ես, ուրեմն իմ անունը տալով, իմ անունը տալով, անունը ինչ որ իմացանք, թե այդպիսի շունչ կա քաղաքում, բան, ինչ այդպիսի մարդիկ կան, բան։ Գիտեցեք, դրանք ընդհանրապես այս քաղաքում այդ դրանց բոլորին ոչ ոք չի ճանաչել, ոչ ոք։ Եվ կյանք պատգամավոր, դրա համար ասում եմ, որ կադրային քաղաքականությունը խայտառակություն է երկրում։ Ում ասես տարե դրել են, կյանքում, ասենք, զուգարան չկառուցողին բերե դրել են, ես չգիտեմ ինչ բան, էլի, խայտառակություն է։ Այ դրա համար դա շատ ամոթ է։ Ինչ մնում է, այստեղ կա որևիցե մեկը մատ թափ տա, ինչ որ մի բան անի, դա չի կարող անի, որովհետև այստեղ լավ-լավ մարդիկ կան։ Բայց ասենք, մյուս բանն էլ ասեմ, էլի, որ ասենք, վերջապես մտ լրագրողներին անպատվելը միանշանակ չեմ ընդունում, Բայց ինչ որ կարողանա տղա էլի բան, ինչ որ տղամարդկություն բան, ինչ որ բաներ անի, ողջունում եմ, ողջունում եմ, հա ինչ կա, դուք էլ եք խմում, աղջիկ եք, դուք էլ եք խմում։ Տղա է խմել է մի գնացել, բռնցրել եք, հո այդպես էլ չի կարելի, ամոթել է, դիտավորյալ նենց արեցիք, որ վարկաբեկեք, էդ էլ չեմ ընդունում։ Տղա է, բան է արել, բայց եթե ասենք հայհոյանք բան է անում աղջիկների բան, միանշանակ դա չեմ ընդունում, բայց դուք մի ստիպ եք, որ մարդը խմած տեղը ինչ որ դառնա, այդպիսի բաներ անի։ Թեկուզ ՔՊ-ից է, բայց որը որ ճիշտ է, դա ասում եմ։ Այդքան բան։ Լևոն Բարսեղյանը։ Ով։ Լևոն Բարսեղյանը, բանը, ԼՎՏԲ-ի Բա ինքը չէր ասում, բա ինքը չէր ասում։ Հա, մի բան, բայց Գյումրիում ահագին տենց ավելի վատ չէ։ Ես ասեմ, որ Երևանի վրա դա սրբություն է։ Հիմա որ այդպիսի մեկը տնի ԼԳՏԲ-ի հետ կապված, հավանական է Երևանում խայտառակ կլինենք։ Լավ որ 2000, 3000 հոգի ինչքան է տարել, 2-3 հազար։ Հավանական է 2-3 հազարից էլ ոչ թե այդքան է ԼԳՏԲ-ի բաներ են, հասկացար։ Ես գիտեմ, որ այնտեղ էլ որոշակի մարդիկ կան, որ եվրոպական այդ բաները սիրում են, եվրոպական օրենքը, կյանքը կան, բայց իհարկե այնտեղ էլ կան եւ բողոքականներ, եւ ԼԳՏԲ-ի ներկայացուցիչներ։ Ես գիտեմ, որ Գյումրիում շատ քիչ են։ Դրա համար մենք ուրախ ենք ու պարծենում ենք դրանից, որ այստեղ շատ քիչ են նմանատիպ մարդիկ։ Տեսեք, դուք ասում եք, որ մենք սխալ ենք արել, չեմ վիճարկում, այդ հետո առանձին կխոսենք, դա չդառնա տեսանյութի մաս, բայց նրանք իրենց չափից ավել ազատ եւ ինքնավստահ էին զգում։ Էդ էլ եմ կողմնակից։ Մի տեսակ դոմինանտություն էին փորձում դրսևորել եւ դրանով ինչ որ մեսիջներ ան։ Դա ինչ որ մի ժամը մինչեւ։ Դրանից հետո այդ բոլորը միանգամից հարբեցին, իրենց կորցին, տրամադրություններն ընկավ։ Հիմա իմ գործընկերոջ հարցը հենց դա է։ Այսինքն նրանք կշարունակեն ապագայում այդպես ազատորեն։ Չեն կարող։ Հանգիստ տեղի չեն կարող։ Այդպիսի բան, այս քաղաքը, սա հայրաքաղաքն է։ Այստեղ ոչ ոք իրեն այդպես արտոնյալ, ուրեմն մեր թվարկությունից առաջ եւ մեր թվարկությունից հետո ոչ ոք իրան այդպես չի կարող պահի։ Սա Գյումրին է, դուք լավ չգիտեք գյումրեցիներին։ Այստեղ մեկն էլ չկա, որ գիտես, ասի դե ես սամի, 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 սամի եմ։ Կարող է հասարակ տղա էլ ինենց բան անի, որ զարմանան, ասեն, էս ինչ արեց այս տղան։ Գյումրեցիները այդպես են։ Տեսեք, բանակում, այն աշխուժ տեղերը, բոլոր տեղերը լեննականցիներին բան են ասում, ուրիշ ձև են ասում։ Իրանք միշտ ուրիշ ձև են իրանց պահել։ Հասկացա՞ր։ Միակ ահու սարսափը Գյումրիի դուք պետք է ելնեք։ Ահու սարսափ չեմ, ես Գյումրիի եղբայրն եմ, հարազատն եմ, լավ անձնավորություններից մեկն եմ։ Որ ԼԳԲՏ-ն ուզենա շքերթ անի, որտեղ Չի կարա, միանշանակ չի կարա անի հանգիստ տեղի։ Այ այդտեղ ես պատասխան կտամ անձամբ։ Դուք էլ եթե սիրում եք, որ դուք էլ եթե զզվում եք ԼԳՏԲ-ից, եկեք կողքս կանգնեք, դուք տեսեք ես ինչ կանեմ ԼԳՏԲ-ի գլխին։ Ու մի բան էլ եմ ասում, եթե հայոց եկեղեցին հանկարծ մի հատ Եվրոպայի պես միասեռականներին ամուսնություն անի, ես բարձրաձայն ասում եմ, ուրեմն եկեղեցու մեջ կգնդակահարեմ այդ քահանային։ Բարձրաձայն ասում եմ, եթե հանկարծ այդպիսի բան անի, ու այսպես էլ կհանձնվեմ, կսեմ, դե տարեք ինձ դատեք։ Ասա։ Դուք ասում եք, որ արտոնյալներ չեն կարող լինել, այս չեն կարող լինել, բայց տարիներ շարունակ այդ արտոնյալի կարգավիճակ ունենալ, այդ ամենաթողությունը, դուք էլ գիտեք, որ կապվել է ձեր ազգականների հետ, որ Վարդան Սուտ է։ տղան կրակեց, Վարդան Բացարձակ, բացարձակ սուտ է, ձեր սարքածն է, այդպես եք ուզում ներկայացնել։ Ուրեմն նայ, ես այնպիսի բնավորություն, ուրեմն մենք այնպիսի մենք բնավորություն ունենք, որ լավի բացի նմանատիպ մարդիկ, թեկուզի ամենամոտիկս լինի, առաջի անպատվողը, առաջի դրանց պատժողը մենք ենք լինելու։ Հիշի, դա իմ հորից եկել է, մեր պապերից եկել է, մենք այդպես ապրում ենք։ Եվ դրա համար մեզ հարգում են, ոչ թե վախենում են, մեզ հարգում են, մեզ հարգում են։ Հասկացա՞ր, Նարեկ։ Հա։ Շեկոյի քավոր հարութի վրա կրակել, մի րոպե, պարոն Ղուկասյան։ Ոչինչ, ոչինչ։ Շեկոյի քավոր հարութի վրա կրակել, դա Ուրեմն դրա վերաբերյալ համապատասխան դատավարություն եղել է։ Ուրեմն մարդիկ հիմա դատված են, դատապարտված են եւ իրենց համար ամեն ինչը կա, ամեն ինչը հեռուստատեսությամբ 1000 անգամ ցույց տրված է եղել, ամեն ինչ եղած է։ Ես դրան չեմ ուզում հիմա անդրադառնալ, հասկանալի է, եւ չեմ էլ ուզում դրա ինչ որ նորից մեկնաբանություններ անել 12 տարի հետո։ Դրանք արդեն ավելնորդ բաներ է, չէ, քեզ էլ խորհուրդ կտամ, այդպիսի բան տեղերը մի մտի, դա չի կարելի։ Այդ երբ որ առանձին կաս, ես քեզ կասեմ մի երկու բառ, կհասկանաս։ Սես ջան, երեխեք ջան, հաջողություն։ Շնորհակալություն։